Սիրելի այլանակիցներ, երեք գիշեր մթության քողի տակ տեղի ունեցել այս տխրաարճակ սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովների հերթական նիստը, որի արդյունքում արձանագրում ենք հետևյալը, որ այս իշխանությունը չի շեղվել իր հանցավոր ճանապարից. Դա են վկայում արձանագրության նկարագրության համաձայնությունը, մամլոյ հաղորդագրությունները և կառավարության ղեկավարի աշխատակազմի կողմից տրված այսպես կոչված պարզաբանումները. Այն տեղի է ունենում ի հաշիվ մեր պետության, մեր ժողովրդի, մեր կյանքի և մեր քաղաքացու և ընդհանրապես մեր գոյության. Իշխանությունների վրա որևէ ազդեցություն չունեցան այն լայն հիմնավորումները իրավական օրենսդրական դաշտում, որոնք տրվել են բազմաթիվ մասնագետների կողմից. Արձանագրված փաստերը, բարոյական հիմքերը և միևնույն ժամանակ այն լայն անհամաձայնությունը, որ հայտնել են քաղաքացիները. Եվ դա ևս մեկ անգամ փաստում է, որ նրանք գործում են սահմանադրության, օրենքների, իրավունքի, ինքնության, բարոյականության, տրամաբանության բոլոր տեսակի չափանիշներին հակառակ. Այդ իմաստով անհրաժեշտությունը դարձել մեր կյանքում ոչ թե գնալ հետևանքների ետևից, այլ ուղղակիորեն վերացնելու պատճառները. Պատճառը մեկն է, այն Երևանումը, և այլևս հրատապություն և հրամայականը դարձել ժամ առաջ բոլորիս ջանքերով, բոլորիս նվիրումով, համառ կամքով, համբերությամբ և վստահությամբ հեռացնելու այս իշխանությունը իր ամբողջ ապօրինություններով հանդերձ և նոր կյանք հաստատելու մեր երկրում. Սա արյունակամության ամբողջական մի շղթա է, որը պետք է կանգ առնի, դադար առնի. Եվ մենք մեր անհամաձայնությամբ և առաջիկա գործողություններով, որոնց մասին մանրամասնորեն և որոշակիորեն կոնկրետ կերպով կներկայացնենք ձեզ, պիտի ընթանանք այս ճանապարով, որովհետև այլ ելք նախընտրություն մեզ համար, որպես հայրենատեր մարդիկ, որպես մեր երկրի, մեր ժողովրդի գալիքով մտահոգ մարդիկ, մարդիկ, որոնց համար ամեն ինչից վեր է իրենց հայրենիքը, ինքնությունը, իրենց գոյության իրավունքը, պետք է լծվենք ամենաբարդ և ամենածանր աշխատանքի և նպատակադրված, ինչպես ասացի, որոշակի և կոնկրետ քայլերով հասնել մեր ցանկալի արդյունքին. Այդ արդյունքը որևէ մեկինը չէ, ինչպես ասել եմ, սա չակնկալիքների պայքարը, նյութական որևէ ակնկալիք չունենալու մասին է, և հետևաբար այս պայքարը, ինչպես բնութագրել ենք, ստի և ճշմարտության պայքարը, և այս պայքարում ճշմարտությունը պետք է հաղթի։ Այլընտրանք չկա մեզ համար, սիրելի ժողովուրդ, այս պահին իսկ մեր կիրանցի սիրելի հայրենակիցները, այդ հերոսական ժողովուրդը արդեն իսկ տնազուրկ դարձած, զրկված անվտանգության բոլոր երաշխիքներից այսօր փողոցում է գտնվում։ Մեր վերստին զորակցությունն ու քաջալերենքն ենք հայտնում իրենց, փոքրին ու մեծին, մեր համբուրելի ժողովրդին, և վճռականորեն վերստին վերահաստատում ենք, որ այդ արցունքները, այդ տառապանքը անպատասխան չեն մնալու, և դրանք իրականացվելու են շատ շուտով։ Մենք պետք է ստանանք այդ պատասխանը, այլ ճանապարհ չունենք։ Եվ բնականաբար բոլորիդ հրավիրում եմ, որպեսզի այս պատրաստակամությամբ և հանձնառությամբ ծրագրենք մեր առաջիկա քայլերը և այն իրականացնելու հանձնառությունը ստանձնենք։ Մեզ համար, ինչպես ասացի, այլընտրանք չկա, այլընտրանք չի մնացել, կամ այսօր, կամ երբեք։ Մենք պետք է ազատագրենք մեր հայրենիքը, պետք է ազատագրենք թշնամական թելադրանքներից, պարտադրանքներից, ծաղրանքից, նվաստացումից, ստորացումից, և
Այս ճանապարհով մենք պիտի կանխենք նաև հետագա բոլոր ողբերգությունները, որ պատահելու են մեզ։ Մեր ճանապարհը օրհնված է, եւ Աստված կառաջնորդի մեր կյանքը դեպի մեր բարենպաստ հանգրվանը։ Աստված զորացնի բոլորիդ։